Ալիխանյանի անվան ազգային լաբորատորիայում նշում են աշխարհահռչակ գիտնական, ֆիզիկոս, դուբնային միջուկային հետազոտությունների ինստիտուտի միջուկային ռեակցիաների լաբորատորիայի գիտական ղեկավար, ակադեմիկոս Յուրի Հովհաննիսյանի 89-ամյակը։ Հովհաննիսյանը պարբերական աղյուսակի սահմաններն ընդլայնել է հեղափոխական հայտնագործություններով։ Մենդելեևի աղյուսակի նոր տարերի բացահայտման համահեղինակ է։ Նրա պատվին պարբերական համակարգի 118-րդ տարը կոչվել է Օգանեսոն։ Ես ավարտել եմ համասարանը 1956 թվականին, դա բռնում է մոտավորապես 65 տարի, 65 տարի ես զբաղվում եմ այդ էլեմենտներով։ Տարիներ առաջ հարցազրույցներից մեկում ասել էր, որ այդ հայտագործություններով չի սահմանափակվելու, շարունակելու է քիմիական տարերի իր որսը։ Հարցնում ենք, չնայած պատկառելի տարիքին նոր տարեր կլինեն։ Մեծանուն գիտնականի Հոբելյանն այստեղ նշելու, Հայաստանի գիտական ինստիտուտների հետ գործակցությունն ընդլայնելու համար մեր երկրում են դուբնային միջուկային հետազոտությունների միացյալ ինստիտուտի պատվիրակությունը տնօրեն Գրիգորի Տրուբնիկովի ղեկավարությամբ։ Հանդիպել են գիտությունների ազգային ակադեմիայի ղեկավարին, Ալիխանյանի անվան գիտական լաբորատորիայի տնօրենին և ուրվագծել գործակցության ուղիները։ Շեշտը ցանկանում ենք դնել նորարարական հետազոտությունների վրա, մասնավորապես միջուկային թաղանթների, որ փորձենք գտնել դրանց կիրառությունը COVID-19-ի և այլ վիրուսների դեմ պայքարում։ Խոսել ենք նաև միջուկային բժշկության մասին։ Պետք է հասկանանք ուղեղի հիվանդությունների զարգացման ընթացքը, կարողանանք կենսաբանների, բժիշկների հետ արդյունավետ բուժման կուրս մշակել և հասկանալ, թե որ դեղամիջոցներն են ավելի արդյունավետ։ Գործակցության նոր ուղի են բացելու տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, պայմանավորվել են նաև բարձր որակավորում ունեցող մասնագետներ պատրաստել։ Մինչև հիմա մենք միշտ մեր գիտնականները, երիտասարդները իրենց ուղարկած ենք, հիմա ուզում ենք, որ կենտրոնը լինի հոս Երևանում և մերքով իրենց մեջ վերցնենք սարքեր, դիտեկտորներ և այլն բաներ։ Իրենք ունին շատ բաներ, բայց մենք չենք հարցուցած մինչև այսօր։ Այսօր ասում ենք, որ պատրաստ ենք, տվեք մեզ, որ մենք գործերը մեր հոս Հայաստանում առաջ տանենք։ Միջուկային ֆիզիկան, բարձր էներգիայի ֆիզիկան, աստղաֆիզիկան է լինելու առաջիկայում հետազոտությունների առանցքում։ Անի Աբրահամյանի խոսքով աշխատելու են, որ գիտական արդյունքը կիրառական փուլ մտնի։ Դուբնայի միջուկային հետազոտությունների միացյալ ինստիտուտի պատվիրակությունն ու մեծանուն ակադեմիկոսը եղել են նաև Մայրբուհում։ Յուրի Հովհաննիսյանին այստեղ շնորհել են Երևանի պետական համալսարանի պրոֆեսորի կոչում։ Գիտնականը ներկաներին պատմել է 118-րդ տարը անվանակոչելու պատմությունը, անկեղծացել ի սկզբանե անվան հարցում իր նախապատվությունն ուներ։ Ես ճիշտ ասում եմ, որ դեն Հայաստան, Արմենիա, բայց դա ճիշտ ասում, որտև AR դա արգոն, AM այդ ամերիցիում, AN ակտինան է պանչմնած։ Վերջում դուբնայի միջուկային հետազոտությունների միացյալ ինստիտուտի, Երևանի պետական համալսարանի և Ալիխանյանի անվան ազգային գիտական լաբորատորիայի միջև ստորագրվել է երակողմ հուշագիր, որի արդյունքում ԵՊՀ-ում ու Ալիխանյանում բացվելու են տեղեկատվական կենտրոններ։ Քրիստինե Ոսկանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։